Ազգային գաղափարի, ազգային երգի, պարի, արժեքների, հավատքի, ամեն բանի, ինչ որ մեր ազգի հետ է կապված, ինչ որ մեր երակներում նստած է, ինչ որ մեր երակներում հոսում է, եւ պարզապես մի փոքրիկ կայծ է պետք, որ այդ ամենը նորից արթնացնի։ Ես հիմա կուզեմ երկու բառ խնդրել, որ Անգելինան ասի, ներկայացնի ընտանեկան խորհրդատվության կենտրոնի վերաբերյալ։ Շատ ուրախ եմ, որ բոլորդ այսօր հավաքվել եք այս հրաշալի առիթով։ Սա ևս մեկ անգամ լավ առիթ էր, իսկապես շատ լավ առիթ էր, որպեսզի
Շեշտենք ընտանիքի կարևորությունը մեր կյանքում։ Այս կենտրոնը ստեղծվել է նրա համար, որպեսզի երիտասարդներին նախամուսնական փուլում գտնվող մարդկանց սովորեցնի սեմինարների միջոցով, լայն իրազեկման միջոցով, թե ինչպես հարաբերություններ կառուցել հակառակ սեռի հետ, ներընտանեկան հարաբերություններ, ինչպես խուսափել խնդիրներից, որոնք ընտանեկան կյանքում անխուսափելի են լինելու, չկա այնպիսի ընտանիք, որ խնդիրներ չունենա համատեղ կյանքի ընթացքում։ Ժողովուրդ, ես ուզում եմ բոլորս ջերմ ճափողություններով, չստացվեց, բայց ճափողություններով շնորհակալություն հայտնենք Մասուրքին։ Շնորհակալ ենք, որ կաք, որ ամեն հնարավոր և անհնար առիթ օգտագործում եք, որպեսի ազգային պարը, երկը, ժողովրդական պարը, մշակույթը նորից վերարթնանա բոլորիս ուտելում։ Շնորհակալություն եմ ուզում հայտնենք նաև մեկ այլ կազմակերպության, որպես պայեն էստեղ կեան ազգագրական, ուրեմն ուսումնական, ուսումնակրթական, հետազոտական կենտրոնին, որ մեր ճշերին հետաքրքիր պատմություն ներկայացրեց Սանդի մասին։ Շնորհակալություն իրենց, վերջին շնորհակալությունն է, ուրեմն խոհարար եմ նախաձեռնության, որ ընդեղ այնքան զբաղված են, որ մեզ չեն լսում, հյուրասիրության համար և համեղ առողջարար քաղցրավենիքի համար, շատ շնորհակալ ենք խոհարար եմ։ Հիմա վերջին երկու խոսքը և ամեն բան այսօրվա համար կավարտենք, ուրեմն նայեցեք, մեր երկրում հետաքրքիր իրադարձություններ են տեղի ունեցել և շարունակում են այդ իրադարձությունները դեռ ծավալվել, և խոսքս միայն քաղաքական իրադարձությունների մասին չէ։ Ուզում եմ ամենքդ մի պահ այս ազգային երկի, պարի, ժողովրդական այս ջեր մթնոլորտի կողքին պատկերացնեք այս ամենից զուրկ, անդեմ, այլասերված շարժումներ։ Ես ուզում եմ, որ դուք պատկերացնեք, ես ուզում եմ, որ ձեր մտքի առաջ հիմա պատկերանան բոլոր այն գեյ շքերտները, LGBT համայնքի բոլոր այն պարադները, որոնք, որ մենք երբ որ հեռուստացույցով տեսնում ենք, առնվազն տհաճության զգացողություն ենք ունենում։ Հիմա մենք գիտենք, որ առաջիկային մեր երկրում այսպիսի շքերտ, չգիտեմ, խորհրդակցություն, կոնֆերանս, այսպիսի ինչ-որ բան է սպասվում, ուրեմն մենք այսօր ընտանեկան խորհրդի կենտրոնի շուրջ հավաքվել ենք ասելու հետևյալը։ Մենք որևէ մեկին դեմ գործելու ցանկություն չունենք և այդքան էներգիա էլ չունենք, որ ուղղակի դեմ, մենք գործում ենք հանուն ընտանեկան մեր արժեքների, մենք գործում ենք ոչ թե դեմ, այլ հանուն բարոյական Հայաստանի, հանուն ամուր ընտանեկան ազգային քրիստոնեական արժեքների, ու սրա համար ենք այսօր հավաքվել։ Եվ ես հիմա ուզում եմ իմ սանիկների հոր խոսքը ասել, ինքը անշուշտ այստեղ ներկա է, բայց չեմ ներկայացնի թե ով է, երբ որ առանձին խոսում էինք իր հետ, իր միտքն եմ ասում հիմա, և ես համաձայն եմ այդ մտքի հետ, գիտեք ինչ ասեց, ասեց, որ շատ ուրախ է, որ այդ այլասերվածները գալու են Հայաստանում կոնֆերանս անելու, և շատ էլ լավ է, որ գալու են, և ես էլ եմ ասում, շատ լավ է, որ գալու են, և մենք պիտի արթնանանք սրանց գալով, այսինքն չգիտեմ ձեզանից քանիսը, բայց ես փոքր ժամանակ տարբեր հիվանդությունների համար պատվաստվել եմ, ի՞նչ է պատվաստումը, անշուշտ այսօրվա պատվաստումների դեմ շատ բան կարելի ասել, բայց գաղափարը հետևյալն է, քո մեջ մի փոքր հիվանդ բջիջ են ներարկում, որպեսի մնացած բոլոր առողջ բջիջները հավաքվեն և պայքարեն այդ հիվանդ բջիջների դեմ, և դու պաշտպանված լինես այլևս նույն հիվանդությամբ չհիվանդանալու։ Հիմա թող հավաքվեն, LGBT կլինի, թե ինչ կլինի, ազգային, ավանդական, քրիստոնեական արժեքներին դեմ ցանկացած շարժում դատապարտված է չլինելու այս երկրի մեջ։ Ինչու? Որովհետև մեր ժողովրդի մեջ ազգային ինքնագիտակցությունը վառ է, և եթե ոմանց թվում է մենք թմբիրի մեջ ենք, սխալվում են Մասուրքի
կեանի եւ այլ կարին տարբեր տարբեր համույթների նախաձեռնությունների շնորհիվ ամեն անգամ կարելի է ականատես լինել, որ մեր մեջ ազգային կյանքը, գիտակցությունը կա եւ երբեւե չի մեռնելու։ Ուրեմն իմ կոչն է բոլորին, որ շատ-շատ սիրեք ձեր ընտանիքները, ամեն ինչ անեք, որ այդ ընտանիքները ամուր լինեն։ Մենք ինչ-որ մեկի դեմ պայքարելու հարց չունենք, այլասերություն է, մենք ոչ թե դրա դեմ ենք պայքարում, այլ պայքարում ենք արոյական կյանքի համար։ Մենք պայքարում ենք ոչ թե վատը չլինելու համար, այլ լավը լինելու, առաքինի լինելու, սիրող, ամուր, վստահությամբ շաղախված ընտանիքներ կառուցելու համար։ Թող Աստված ամենքի տորշնի։ Եվ ինչ էլ որ գալու է մեր երկրի առաջ, կլինեն դրանք տարբեր կոնֆերանսներ, այլասերված, թե ինչ, ես ուրախ եմ, թող գան, որ մեզ զատնացնեն, որ մենք հասկանանք, թե ինչ ենք մեր ձեռքից բաց թողնում ի վերջո։ Աստված օրհնի ամենքիդ եւ մեծ ուժ ու կարողություն պարգևի։ Եվ միակ վերջին խորհուրդս կամ խնդրանքս, մաղթանքս, շատ սիրեք ձեր ընտանիքները, կյանքները տվեք ձեր ընտանիքները ամուր, անսասան պահելու համար։ Շնորհակալ եմ բոլորդ, ուրախ եմ, որ այստեղ եք։ Աստված օրհնի, շնորհակալություն։ Ինձ առաջարկություն եղավ, ես հիմա այս ամենով այնքան ուրախացած ոգևորված էինք, որ ես կարծում գոնե ավարտը կարելի է հայրմերով միասին աղոթքով վերջացնել, հա։ Հայրմերը միասին ասենք ժողովուրդ։ Օրդնյա Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայրմեր, որ ես ես, Սուրբ Եղիցի Աղքո, Եկեսե Աղքո, Եղիցի Աղքո, որպես եկիսեք, հսարձ մեր հանապազոր, տուր մեզ այսոր, և թող մեզ պատպիս մեր, որպես և մեր թողում մեր ծատահանք, և մի տանիս մեզ իպորդություն, այդ ձեր կյան մեզ իշարը, Պահպանիչ և հույս ավադացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա, զազգսայոց, ձեգերեցիս Հայաստանյայց, Ձերքիրս Հայաստան եւ Արցախ։ Ընդհանրապես սուրբ եւ պատվական Խաչելիք Թովի խաղաղության բրկյա, ազատյա, երևելի եւ հաներևույթ թշնամուի արժանավոր յագուհությամբ հառավորելս քեզն Ձոր եւ Սրբո Օգուի, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն։ Գնա խաղաղությամբ եւ մեր Տեր Իսուս Քրիստոսի սերը, մեր ազգային կյանքը, այդ ամբողջը միշտ վառ լինեն ձեր օրհներում։ Հիմա բոլորս խնդրում եմ ես կողմի վրա շարժ